Ապես սիրտս արագ է խփում ահավոր։ Բարև հայ ջան, էլի ես եկել եմ ձեր համար վիդեո պատրաստեմ, բայց դե գիտեք, այս մարդը, մի հատ նկար ինչ է անում էլի, այս մարդը մեզնից անբաժան է։ Դիմեք, ախպերս էլի։ Привет, ախպեր ջան։ Եկել ենք ժողովուրդ ձեր համար մի հատ հետաքրքիր, սիրուն են լավ չելենջներից անենք, ոնց սիրում եք։ Այսօր 24 ժամ ես ու Հակը պետք է չքնենք, ու ով որ քնեց, ինքը 100 000 դրամ է տալիս։ Բայց մի քիչ անարդար է, ասեմ խի։ Խի։ Ես երեկ քանի որ շատ ուշ եմ Ոչ, քնել, ճիշտ է։ նա դա ասեմ թե ժողովուրդը իմանա, էլի։ Ես այսօր ժամը 9-ին զարթնել եմ, ժամը 9-ին զանգել եմ քեզ, որ ամեն ինչ հավասար լինի, ու ժամը 9-ին ինքը հեռախոս չի վեկալ է, ու ժամը 12-ին նոր հետ է զանգել, թե բա ախպեր ես հելել էի քնից։ Հա, բայց ինքը ինձնից ժողովուրդ ջան, իմունիտետով ուժեղ է, էլի, так что Այդ вообще կապ չունի, դու քանի օր կարող ես չքնես։ Ջոգիկ, չէ՞ որ պարտվողի հոգեբանությունն է։ Լավ, հարց չկա։ Բայց մի հատ ժողովուրդ, շատ կարևոր բան եմ ուզում ձեզ ասեմ, այսօրվա վիդեոն տարբերվելու է լիովին մեր բոլոր վիդեոներից, խի, որովհետև այսօր մենք գծած բան չունենք։ Այսօր ես, Հակը, դուք գնալու ենք Ծաղկաձոր, հետ ենք գալու Երևան, մտնելու ենք մոլ, մտնելու ենք խանութ, առօրյա Կարող է փորձենք դաժե այնց բաներ անենք, որ էներգիա ծախսենք, Հա, որ հա, ավելի հա, շատ մեր ճիշտ քունը աս, տանի։ ճիշտ է։ Ու ով որ առաջինը քնեց, պարտվում է 100 000 դրամ։ Всё։ Իմ փողն է, էլի։ В общем, կրել եմ ուժը, կարելի ասել, որը դու պատկերացնում ես, բայց ոնց ենք մենք տանջվելու, հորը սարև։ Չնայած իմ վեճը չի, այժմ ես շատ ուշ եմ քնում, բայց դա նես չի, էլի, այտենց բան եմ։ Մեր մեջի զոմբի եմ։ տանջվողը դու ես, ես սովոր եմ այդպես Լավ, այ լավ բաների։ գնա։ Լավ, հա։ Ժողովուրդ ջան, հիմա նայեք, ոնց ասել էի, սեն նամյոկ է, արա, դու մենք Ծաղկաձոր, գալիս ես Հակ, Ծաղկաձոր։ Արա, Հակը չգա, Օ, քեզով օղի պիտի եմ տանի ուզում Ծաղկաձոր։ Ադե տաքսի, տաքսի ստապեր, արի։ Հա, բայց ճանապարհին պետք է անպայման մտ չխոլի խանութ ճարենք։ Ժողովուրդ, այս չխոլի սաունա դնում, նայեք։ Ասենք, հիմա։ Սպասի, լավ։ Արջուկով չխոլ։ Նայեք, սպասեք, նայեք, ստե զիբիլանոց կակրասկա, հենց նայեք, չխոլես, որին տվել ենք 15 000 դրամ երևի։ Ահա։ Շո ախպեր, կերավ կյանքս գնանք չխոլ։ Էթանք մտ նորմալ պրաստի սովորական արջուկով չեխոլ է պահում ինքը։ Առանց չխոլ մնաց։ Արջուկ, որ արջուկով չլինի։ Ապե, բայց աղբոր պես քել եթանք ճոպանուղի նստենք։ Սենց նստենք, ելնենք, սենց սիրուն ռոմանտիկ։ Էսի գիտեք, չէ, հայեր որ մոմենտն է, այն որ քերին вообще մեն որ Եգյանին տանում է կարուսել, է, էլ ձեռը դու։ Հայ ջան, քանի որ ճանապարհին ենք, եկեք մի երկու հատ հարց տամ Հակին այս թեմայի հետ կապված։ Ինձ հետաքրքիր է вообще Հակը քանի օր չի քնե։ Ես մի հատ ասեմ, նոր Հակին հարցնենք։ Ես Հակ 4 օր, բրատս, 4 օր չեմ քնե, բայց այսինքն ոչ թե չեմ քնե, այլ ստրիմ եմ արել ժողովուրդ 18 ժամով, որ դուք հասկնեք, ընթացքում 4 ժամ քնել եմ, բայց տենց 4 օր պախատ եմ եղել, так что իմ համար հեշտ է։ Այսինքն 18 ժամ պախատից եղել 4 ժամ քնել Հա, ես։ մի քիչ, հա, մի քիչ քնել եմ։ Հա։ Հա, բայց դե 4 օր պախատ եմ ելել։ Քանի ժամ ես, քանի Իսկ ես եղել ա որ 3 օր ընդհանրապես չեմ քնել։ 3 օր։ Ընդհանրապես, հա։ Թերթ, вообще։ Вообще։ Մի ժամ է չեմ քնել։ Դաժան, դաժան է, ժողովուրդ ջան։ Տենանք ով է հաղթելու։ Հա, պատկերացնում ես առավոտ մեր դեմքը սն։ Ժամը, кстати, քանիսն է, չասինք։ Այդ ժամը սա։ 5:19-ն է, 5:19-ն է, ժողովուրդ։ Ճիշտն ասած, այս վիդեոն շատ շուտ պետք է նկարվեր, բայց դե շատ պարտաճանաչ մարդ կա կողքս, ոնց թե։ Ախպերը նենց է 12-ից հետո նենց չի քնել ենք։ Հա, չէ, հորս հրավ չենք քնե, 100% չենք քնե, բայց ինքը նենց արեց, որ սկսենք վիդեոն, ժողովուրդ ջան։ Սա իրավ։ Արա էլի ես։ Հա, սա քո վրա եմ բրթում, չէ ջոգում։ Ժողովուրդ ջան, հենց հիմա իջեք բաժանորդագրվեք, այս հենց կարմիր կնոպկա սեղմեք վրան, որ բաց չթողեք մեր հետաքրքիր վիդեոները, ու նաև Անգրի Հակի ալիքին բաժանորդագրվեք, համ ստրիմներ անում, համ է վիդեոներ այսը գցելու։ Իրար շուշուտ կտնենք, արա մենք լավ դուո ենք, ընկեր։ Դե շուտ բաժանորդագրվեք։ Այո, ու լայքը, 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 մի 15 000 միլիարդ լայք հավաքեք։ Մերսի։ Ժողովուրդ, հա մոռացա ասեմ, համենայեք, ես մի հատ sense բան եմ հետաքրքիր մտածել, որ եթե ես այդ 100 000 դրամը հաղթեմ, ես ուզում եմ 20 000 դրամ խաղարկենք էդիտորների մեջ ու հետաքրքիր վիդեոներ տեսնենք այս վիդեոից։ Դու ի՞նչ կանեիր, ընկերես, որ 100 000 դրամ կրեիր։ Դե եթե ես գրեմ, ես կխաղարկեմ։ Դու էլ ես ուզում խաղարկես։ Միանշանակ։ Նիֆիգա себе։ Ինձ մենակ դու էիր, էլի։ Մի բան չեմ, կոպիա։ Չէ, իրոք նենց է հետաքրքիր բան է, բայց այսինքն սենց էդիտորները շոր բան ստանում են, էլի, հա, 20 000 դրամ նիֆիգա։ Լավ, լավ, как раз։ Էլի մի հատ տենանք ինչ թույն բան են կարում։ Արա, բայց մթնում է, ժողովուրդ, հələ ստեն նայեք։ Ուժը մթնում է, մենք եթում ենք նոր-նոր Ծաղկաձոր։ Հեսա մութը կընկնի ու կքնես դու։ Հեսի չի տեսա ինձ, ժողովուրդ ջան, ես չեմ քնում, ասում եմ, ես չեմ ջղայնանում։ Ես չեմ, ասեցի ես չեմ ջղայն։ Այ ջան, արդեն ինչքան վաղ է գալիս ենք, հակ մի կես ժամ կլինի։ Հա։ Ահա մի քիչ ավել, դե կանգնելով բան, Նայեք, մութը ընկել է, մենք հələ չենք հասել Ծաղկաձոր։ Այս հակառը կպե ասում ա, հələ գնանք բան, կուկուրուզ ուտենք Ճոպանուղու վերևից։ Ես ասեմ, որ իմ քունը հələ չի տանում։ Okay եմ, շատ լավ եմ, դե ժամին բնականաբար չէր կարող տանի։ Նայեք, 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 մռնչում է։ Ես Ես չէի։ В общем, աղբերներ, գնանք, սենց թափառում ենք այսօր, խառը բաներ ենք անելու։ Դուք չմոռանաք լայքեր անպայման դնեք, ժողովուրդ ջան, որովհետև հետաքրքիրը հələ նոր է սկսվում։ Մենք հələ այս ավտոյի մեջից ա լիքը կադրեր, հեսա որ հելանք է, վա, ես գիտեք ինչ եմ ուզում, մեր մեջ ասած ուզում եմ եթանք բոլինգ խաղանք, հակին կրեմ մտել։ Հա։ Հա։ Դու բոլինգ խաղալ։ Ժողովուրդ ջան, ոնց կանխատեսում ենք, տենց էլ եղավ։ Եկանք հասանք Ճոպանուղու, դեպի Ճոպանուղի հա ճիշտ տանող ճանապարհին, ցենց նշաններ ա, որ այս ժամին չեք կարա։ Աշը նայ մինչև քանիսն է բաց։ Փակ է արդեն։ Փակ է։ Ну это դե մինչև քանիսն է բաց вообще в жизни։ Հեսա ասի։ Գիշեր ասում եմ փակ է։ Տենում է որ փակ Դե է։ կարող կայնեմ այս շլագբաումի դեմ բացվի։ Հələ давай, давай, փորձենք։ Փորձենք։ Вообще գերես սենց դուս են գալի, ոչ թե մտնում են, բայց լավ։ Որ ես էլ չեմ խոսալու իր հետ։ Բերեց այս 8 ժամին ասեց Ծաղկաձոր, ոչ բոլինգն է բաց, որտեվ ռեմոնտ են անում, ոչ էլ կարծանք Ճոպանուղի գնանք։ Բովլինգը հեչ կճարենք։ Նայ, ես քանի որ ուզում ենք մենք բան ուտեինք, կուկուրուզ, Հա, ինչ։ փակ էր։ Ես քեզ մի հատ կարամ լավ տարբերակ Սաղ փակ էր, առաջարկեմ։ ապե, ներվան Ախպեր, կարամ տարբերակ առաջարկեմ։ Ինչ։ Եթանք մտնենք խանութից, կուկուրուզ առնենք, եթանք անտառի մեջ կրակ վառենք, մենք սարքենք։ Հե՞։ Ինչով ես վառես։ Զաժիգալկով։ Անտառ։ Հա։ Ողջ եմ։ Հայր հորս արա, եթանք։ Գնացինք։ Հաստատ։ Հա։ Դե ինչ, ժողովուրդ ջան, եթե այս վիդեոն չընկնի YouTube, ուրեմն իմացեք, չնայած որ դուք եք իմանալու, այ մարդ ինչ է փիլիսոփա, մետ իմը չի։ Արի օպերատոր, որս այս գնացինք, հա, քելեք։ Արամ կամաց արա, քշում ա, խելագարա։ Քշի ինգեր։ Ժողովուրդ, ելել ենք կուկուրուզ հիմա ճարենք, ոնց որ ասին կեթում ենք անտառ։ Ասում եմ, այսօրվա վիդեոն անսպաս գժանոց ալնելու։ Հա, չկա։ Բա որ դուս ճարենք կուկուրուզ։ Ոչ խանութ չկա։ Էս էլ, էսա էս էլ չի լինելու, հորս արև ներվայնանամ պրոստը։ Հրցելի, ապե, Ծաղկաձորում է ժամին կուկուրուզ, ժամը 6-ն է, 6:30 է։ Ահա, ասա որ կա։ Գրիշ սառուցին, ապեր դու աչքիս հետ է։ Ախպերս, ճարելու եմ։ Ապե, նայ, կուկուրուզ չճարիր, ասում եմ ինչ ենք ճարում։ Երշիկ։ Սասնսկի։ Սասնսկի։ Ինչպես միշտ, դե անտառ տանում են, տենց, անտառ տենց բաներն են տանում։ Շիշ չունենք, փեթի վրա ենք։ Հա, փեթի վրա, ապե վայրի անտառային ընկեր ուրեմն դե որ տենց է, ժողովուրդ, գնացինք, ուրեմն գնանք ջոգենք հələ որսով, որ դուս ենք այդ բանը ճարելու։ Ինչ էր անունը։ Կուկուրուզը կամ սասնսկին։ Ժողովուրդ ջան, նայեք, մեզ հելան կոֆե առանք։ Մենք ուր գնում ենք, կուկուրուզ չենք ճարում, բայց հակը խոստացել է, որ պետք է ճարենք ու գնանք անտառ։ Ժամը 8:09-ն է, ախպերներ։ Կոկա-կոլայով կոֆե ենք առել, որ չքնենք։ Ապե դու բայց բեսան վիզ ես դրել, ոնց որ չքնես։ Հələ սրա դեմքին։ Ինչ։ Լավ եմ արել։ Ժողովուրդ, բայց անկեղծ ասեմ, ինքը քշում է ճանապարհին, էդի նաև հոգնածնում է, ինքը քնելու է։ Սինա դու ա ինձ ասում, ստեից տարան դե, դեից տարան դե, որ հոգնեմ։ Հա, բա ինչ։ Բացի կհոգնեմ, կասեմ որը որից հետո է։ Էտա, էտա։ Դե գնացինք, ախպեր։ Գնացինք, եթանք մի հատ կուկուրուզ ճարենք, ժողովուրդ, մի հատ կուկուրուզը խորոված անենք ու այդ ընթացքում ես մի հատ լավ բան եմ ձեզ խոսք տալի, որ դուք տենելու եք։ Ինչ։ Քեզ ինչ։ Ասեն է։ Էդի վիդեոյի մեջ կտենաք արդեն, ժողովուրդ։ Հա, քշի դե։ Քշա, արա, արա, քշի, արա։ Արա, քշի, արա, ակ ջան, Արա մի վրազած շա։ Քշի, արա, գազ տու։ Ռեմենդ քիցել։ Վայ, Դոր նայեք հիմա ինչ ենք մտածել, ախպեր, գնում ենք հոկտեմբերյան, Ծաղկաձորից մինչև հոկտեմբերյան առանց դատարի գնում ենք, որոշել ենք գնանք հակի ավտոն փոխենք, ուրիշ ավտո վերցնենք, գնանք անտառ, ու համե տնից շամփուր մամփուր պետքա վերցնենք, որ կարողանանք այդ բանը, կուկուրուզը սենց ասած սարքենք։ Մի խոսքով հետաքրքիր կոնտենտ ա սպասում, դրանից հետո ժողովուրդ պետքա գնանք արդեն Երևան, գիշերային իսկում Երևանը կտնենք։ Մի խոսքով ախպեր խառը բաներ ենք անելու, որ չքնենք։ Ժամը ջանդ յուղի մեռել քշելով։ Արա ես եմ սենց հոգնել, ասենք դու տե քո համար վիսիլիտ ես անում մորա։ Վիսիլիտ չեմ ամ։ Ժամը 9:21 ա, որ նայեք հələ մի հատ։ քսանմեկ անց քսանմեկ։ Ժոգում եք ախպեր 21։ Էդի մի հատ բան կա, ասում է, որ ժամին նայում ես նույն մի հատ բանն ա, ժամն ա ալնում, ես հիշող կա։ Ինձ ով ա հիշում կարոտում, հələ պրիզնատ եկեք։ Հələ մի հատ դուստե կողերդ նայ, էլի։ Հա, լավ չոլոտ ա իրոք։ Բայց դե ժողովուրդ, ատմոսֆերան ա կարևոր։ Եկել ենք կուկուրուզ ուտենք, ոնց որ ասել է մեր անդոհակը։ Այդ բացը ես պետք է անե։ Ահա, այսի ոնց որ չոր է։ Ա, չոր է։ Ես այսի վառենք, մի հատ տաքանանք։ Հենց տեք սկսենք։ Բան ասինք մնաց վզներովս, չգիտենք հիմա ինչ պիտի անենք։ Որ այս ինչ լավ հարմարությունով տեղա բերեմ էս հակը։ Լրիվ անտառա vibe է, հայ ջան։ Օրա լավ BMW։ Արա, այսքան ժամանակ եղել է, քեզի ախպերդ մի հատ բան ասի ու չանի։ Հա։ Ինչը հա։ Մի հատ տեղա խոստացան ինձ տանի, ես քանի ամիս է չի տանում, հայ ջան։ Մեծնաս կտանեմ։ Օրա լավ, օրա։ Չի կարելի։ Մի խոսքով ժողովուրդ ջան, այտենց հակս, բա որտեղ ենք, ա, ստե պիտի նստենք, չէ։ Օրա ինչ ույուտնի տեղ է, օրոսը միշտ երազեմ, այսենց ույուտնի անտառ լինի։ Հա, գիշերվա 1000-ին ցուրտ, ժամը 1-ն է արդեն ելնում, ցուրտ, ցուրտ է։ Պիտոմ կուրտկա չունենք ոչ մեկս։ Ույ։ Օր այս ինչ բուն ապ է։ Ինչ բու։ Գլես բուն, բուն։ Ես գիտեմ, ասում ես բու է, արա։ Օրա ներքևը լավ փոս է։ Օրա։ Ահա, ժամը 12:06 է։ Հա, ինչ ես։ Էսի վեգալը մենք վերեն դնում ենք ստե։ Սե։ Հա։ Ապե, вообще մենք կոնկուրենտներ ենք։ Դու ինձ ես օգնում սովորացնում, մեկը կրելու Արա սովորացնում եմ, որ մարդ դառնաս։ Ես մարդ եմ, հա։ Իրարին բոցեր անում։ Ապա այս քանի րոպեում է եփում բա, հակ, հակը շատ լուրջ։ Այնքան ինչև եփի։ Արի ստել է։ Արի ստե։ Խնդում է։ Ի պայ արա, ի։ Արա որ մեկը պայք գցի այդ Այս էլ կամերան գյոզալ։ Ապե չի կարենալու խեղճ։ Ոչինչ, թող համբերի։ Չի տեսա, չի տեսա, չի տեսա։ Արա այդ տավար։ Ապե դու ես վատ ձգե։ Փու։ Ձեռս վարի գնաց։ Համես մեզ GoPro-ն որ դե էս ինչ խառը կինո է։ Ոնց վեկալ եմ։ Արա Էսի մեռավ, մեռավ։ Մարդու ձեռի։ Դու մեռնում ես էսի։ Չես կարող, էլ ուշ չունեմ։ Ապե էդի պահա, հետո իրան կեփենք։ Լավ, էս Էսի օպերատորին եմ տալիս։ Այո, ընկած օպերատորին է։ Ապե կրակը հանգավ, էս ինչ վատ կրակ է, սարը հակ ջան։ Ամեն ինչից դժգոհ զապն է։ Ժողովուրդ ուրեմն։ Այս զապի գլխի մի բան անում ենք։ Ուրեմն ինքն դե նստած է ու вообще գործի չեմ ենք։ Հեսա ինչ ենք գմփսնելու իր հետևը։ Так։ Ապե կարաս այդ կուկուրուզն է գցես вообще կինո սարքես։ Արի, լավ է, կեփի։ Ապե չի եփի։ Կեփի։ Տղամարդկային քայլը, մի փոքր փայտիկ էի բերել։ Ինչ ես ուզում, արա գնանք։ Ոչ բան, ապե։ Գնանք անկար։ Ապե ես հորսա չեմ սիրում, որ մեջ կետը նստամ։ Ապե անջատվա էսի։ Չէ, նկարում է։ Բայց ցարս ես բռնեմ ինձ ես նկարում։ Ապե, բայց ոտերս հոգնավ, ես կարամ նստեմ։ Ոչ, պայ, պայ։ Ոյ, կուկուրուզ ուտելու պահերը, մեր խոսալու պահերը, չգիտեմ, դաժե որ դուք ձենը չեք լսել, բայց համենայն դեպս երգով կդնեմ մի քանի կադր, որ դուք հասկանաք, որ մենք եկել կուկուրուզը անտառում կերանք ման։ Մի խոսքով, հիմա եկավ պահը, որ պետք է հաջող անենք, բայց ես ու Հակը որոշել ենք, որ սա օպերատորի գլուխը ջարդում ենք։ Հա, գնաց։ Ժողովուրդ, ասում եմ, ինչ սիրուն տեսարան է, չէ՞։ Սարեր, հանգստություն, բան։ Ճանապարհին կանգնեցինք, Հակին խնդրեցի, որ այս վիդեոն ձեր համար նկարեմ։ Ժողովուրդ, այսօր ես ձեզ չեմ ներկայացնելու, վայ, գիտեք ինչ լավ խաղ եմ խաղում, վայ, գիտեք ինչ, չգիտեմ, բոմբ սերվեր է եւ այլն։ Այսօր ես ձեզ ուզում եմ սենց պրյամո առաջարկեմ։ Դու ուզում ես ինձ միանաս, խաղաս այն խաղը, որում ախպեր, դու կարաս պրոստը միանաս ինձ, լավ ժամանակ անցկացնես ու քո ուզած բաներեն ինչը որ դու ուզում ես անես, չգիտեմ, իրական կյանքում անես խաղի մեջ։ Հաստատ ինձ թվում է ձեր մեջ մարդիկ կան, որ չունեն համակարգիչ կամ եթե ունեն շատ ավելի լավ։ Ովքեր չունեն համակարգիչ ու խաղում են, սիրում են խաղեր խաղալ հեռախոսով, ուրեմն քաշում եք Hustle Online-ը, մտնում եք 7-րդ սերվեր, պրոմոկոդն էլ ձեր ախպերավարի սենց ասած օգուտը տալիս եք ինձ, անպայման գրում եք զապ, բնականաբար ես էլ իմ ախպերավարի օգուտը տալիս եմ ձեզ։ Ձեզ լիքը հետաքրքիր բոնուսներ ա գալիս։ Մի խոսքով, ես ձեզ եմ սպասում, կոմպովեր Ռադմիրա ես լիշտո։ Նույն սերվերը, նույն պրոմոկոդը, եկեք ախպեր, եկեք թույն ժամանակ անցկացնենք։ Գնում ենք Երևան ախպեր, ժամը ֆիքսում ենք, ժամը 12:39 է։ Արա դե շատ քնանք, բայց արդեն։ Քնանք։ Դե սենց էլի։ Նենց ասես քնանք, ոնց հորի մենք իրոք քնել ենք։ Կմտածեն արա այդ մարդը։ Չէ, դե ուզում եմ ասեմ սենց ոչ խոսում ենք, ոչ բան, ոչ երգ ենք միացրել ու ընկել ենք ճամփա, սենց այդ ունենք։ Արդեն Երևան ենք, չէ, ժամը 1:24։ 1:24 է, սպասեք ցույց տամ։ Քանի մատ երգ դնեմ։ Դիր։ Ոչ այն փոփոխություն։ Ոչ քուստո։ Բիզեն գնաց հազի, բիզեն գնաց հազի, երնեգ բիզեն շեգար, Բարավը մենար։ երդվում եմ քունս ահավոր տանում է։ Շուտ եմ այսօր հելե ու այդ պատճառներից մեկն է, որ քունս տանում է, բացի դրանից է հա ճանապարհ բան, բայց դե ինձ թվում է ՀԱԿ-ը ավելի ՀԱԿ-ի մոտ ավելի շատ է քունը տանում, որտեղ ինքը այդքան քշել է ավտոն։ Ու հիմա չգիտեմ ես հանձնվեմ, թե չէ, որտեղ լուրջ եմ ասում, կոնկրետ քունս տանում է, հենա ավտոն էլ ստե կայնացրել ենք, մի բանով զբաղվենք, չգիտեմ, որ լուրջ եմ ասում, չեմ ուզում որ քունս տանի։ Համ չեմ ուզում կռվեմ, համ չեմ ուզում կրեմ, որովհետև ՀԱԿ-իս հանդեպ մի քիչ անրթեր կլներ, բայց դե ոնց ստացվեց, ժողովուրդ ջան։ Գնանք տենենք ՀԱԿ-ին ինչ են ամ, ՀԱԿ-ին մոտ ինչ վիճակ է, եկեք հələ հարցնենք։ Հա, ընկեր, ինչ վիճակ է քո մոտ։ Նորմալ։ Նորմալ, քունդ չի տանում։ Հələ իր մոտ քունը չի տանում, հայ ջան։ Ուր է հեռախոսս։ Տաս մի հատ։ Նայեք, հայր, ժամը ուղիղ 6-ն է։ Տենում եք ժամը։ Հա, ժամը 6-ն է։ Լուսն էլ ոնց տենում եք, մութ, մութ, ոչ մեկ չկա։ Մեր օպերատորը դե կիսամեռ։ Ախպեր, գիտես ինչ է ասում ժողովրդին նոր։ Ասում եմ, օպե, հորս արա, ինձ թվում է այսօր մեկն ու մեկս կռվելու ենք։ Որտեվ Մեկն ու մեկս չէ, դու պիտի կռվես։ Արա փագի ցու։ Ադե ես պրինցիպ գցում։ Լուրջ եմ ասում, պրինցիպ է գցում, հայր, որ չքնեմ, բայց անկեղծ չեմ կարող էլ։ Էլ չի։ Ինչ մրցկան։ Շորերն է դզում ուզում։ Օպերատորը սառը վրա։ Լավ, փագեմ, եկեք նստեմ, вообще մտենց ժողովուրդ ջան։ Ժողովուրդ, ուրեմն եկել է պատժի ժամանակը ՀԱԿ-ին, ուզում եմ մի հատ կատակ անեմ գլխին, որ վատ է, ու տենենք իր ռեակցիան, ու այն տիպի վատ, որ մի խոսքով այն որ ասում է, բան իսկի ատակա բան, թող մտած ինք իմ մոտ հիմա տենց բան է ալնում, տենենք вообще ինքը ինչ ձև է, էլի ինձ ընդունում, հետաքրքիր է вообще ինքը իմ համար ինչի է պատրաստ, կվախենա, չի վախենա, ինչ կանի, մի խոսքով, բայց դե նման կատակներ չի կարելի անել, սա զուտ ամեն ինչ պրոֆեսիոնալների կողմից է արվում, մի խոսքով, հեսա ամեն լույսը բացվում է, եկեք մի քիչ ներվեր ուտենք, կարող է նեղանա, քնի, չգիտեմ, մի խոսքով, բայց պետք է Աշոտին մի հատ կանչեմ, ժողովուրդ, Աշոտին եկեք կանչենք, որ ասենք նկարի, էլի, որովհետև տենց բանը պիտի նկարվի, ես ուզում եմ համ էլ ձեր ռեակցիան տենամ, էլի, դուք տենց բանի ոնց եք բան անում։ Բաց էլի աշելու։ Ընկեր, հələ մի հատ արի, էլի բան եմ ցույց տալի։ Չէ, չէ, արի։ Արի բան եմ ցույց տալի։ Փագի ահակը չմրսի կյո։ Այս GoPro-ի վրով էլի, ապա բայց էլ չնստենք ավտոն։ Ապա լսի ուրեմն։ Բանը ՀԱԿ-ի գլխին, էս մի հատ բան եմ սարքում, բայց ժողովրդին ասել եմ, որ պիտի նկարենք։ Քլեսկոմ լույսի տակ էլի, բայց ջոգիր։ Հա։ Ես Դու հիմա դե քանի որ օպերատոր ես, նկարես, համ ժողովուրդը կտենա ՀԱԿ-ի ռեակցիան, համ էլ հետաքրքիր թույն կոնտենտ է, էլի ՀԱԿ-ի գլխին պրանկ անելը։ Կարաս նկարես, հա։ Բայց պետք է շտեմբերում գցրու վրա։ Հա, որ ցենը զապիս ան։ Ապա նայես գլխին ինչ եմ դնելու հորսը։ Ոյ, բայց Ես նստենք ավտոն, կասեմ զապ պետք է չկեն ՀԱԿ-ի մի հատ Հա, բան փոխցես։ Երկու բան Ցենը, դնեմ, հա, ցենը դզես, հա։ Всё։ Всё, պայմանավորվենք։ Հա։ Դե գնացինք, քելեք, չեմ էլ անջատում այս զապիսը։ Հակը TikTok-ը հանեմ հորսով, լնդենեք։ Պետք է երևում է թե չէ։ Ա չի երևում, նայեք, նայեք, նայեք։ Դե իր համար TikTok անա մարդ։ Ապա էսի, в общем, հաշ լսար, էս բանը ախպեր, GoPro-ն բանը անում։ Էս настройки-ը որ դնում ես, ավելի լավ է նկարում։ Քունս էս ինձ է վատանում կյանք։ Ապես սիրտս գիտես ինչ արագ է խփում, լուրջ եմ ասում։ Խե։ Չքնելուց է երևի։ Ապա մի քիչ աղբոր պես պատուհան բացեմ էլի։ Լավ ասենց։ Ա չփակվավ ընկեր, մի հատ դու արա էլի։ Ինչ էլ է։ Արա աչքս էլ անտեր բանն է սկսում։ Բան սկիատական։ Ապա գիտես այդ ոնց, հա։ Պայտակ սենց սիրտը ճմլվում է բան ու հորսա շունչդ կտրվում է։ Ու դա չքնելուց է միշտ իմ մոտ ելնում։ Ասենք որ գիտես քո մոտ չքնելուց կարող է տենց բան լինի։ Իմաստը։ Ինչի իմաստը։ 24 ժամ չքնում։ Եթանք մեռնենք ախպեր։ Չէ, դե տենց մի ասա, իմաստ չէ։ Բան արա, մի քիչ ձելնիկդ բարկացիր արա։ Ոնց էր սենց։ Չեմ խանգարում, չէ՞։ Չէ, չէ։ Ձեները դզիր դու։ Ես հետ եմ դզում։ Ոնց չի երիքում ապա։ Ահա վատ եմ լուրջ եմ ասում, ապա շատ։ Ինչ է ելը, արա։ Ապես սիրտս արագ է խփում ահա որ։ Քշեմ հիվանդանոց։ Չէ, գիժես արա, ինչ հիվանդանոց, վատ, սաղ վիդեոն պրոգրամ կլինի։ Հա, ինչ անենք։ Խփը լուրջ եմ ասում, վատ եմ։ Քշեմ հիվանդանոց։ Չէ, արա վատ ես, ինչ հիվանդանոց։ Բա ինչ։ Հապել Արա, էսի փորձանք արա։ Հա, շունչս կտրում է, լան մի հատ է ջուր խմի։ Չեմ ուզում։ Հա։ Ի Արա, հո դու խռնված չես։ Հել։ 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 Յա պուշարա։ Տավար էլի։ Արա ուտեմ քեզ։ Խելառ արա էս երա։ Որը լով ես ինձ։ Դա ռադեղի լավ արա է։ Չկամ։ Որը որը շփոթ որ ջուրը կլցնի վրես, հորս։ Բա ինչ անեմ արա։ Ցեխը Խելառ Ոյ հորս որը։ ո՞ց անում արա։ Ես անը կխաղասեք լավն է։ Ոչ կլվանք։ Օ, բայց հորսով իրոք իմ ասես գլուխս ոնց ես կոմենքում։ Ապուշ էլի։ Նեղացավ, արա, կյանքս, արա, ուտեմ քեզ, արա։ Նեղացել, հա։ Օրո։ Արա, կյանք լավ սպասի գամ պաչեմ, արա։ Արի, արի իմ թանկ, արա, իմ ընկեր, արի։ Արի պաչեմ։ Կորի գնա։ Արի, արի իմ ախպեր։ Արի պաչեմ ընկերս։ Կներես։ Արա տենց ախմախ բաներ մի արեք, արա Արա, սիրտս աստված կայնավ։ արա, դու ապուշ չես արա։ Որը ինձ երդում եմ, այդ ռեակտիվ սամոլյոտ էր։ Ուժը իմ հավատն էլ էր գալի, որ վատացա։ Դե արի նստի։ Վիդեոն ժողովուրդ ջան զոհեր է պահանջում։ Так что գնանք նստենք ու փորձենք չքնենք։ Քել օպերատոր ապրես, լավն էր։ Քնել էր։ Հա? Քնել էր։ Քնել էր։ Չէի քնի։ Քնել էր։ Չէի քնի, երբ էի Քն նոր։ Չէի քնի։ Խռսնում էիր։ Երդվա։ Լուրջ։ Օպերատորը նախ ֆիքսել է արդեն։ Չեմ քնի, ապա։ Քնած էիր ասում եմ։ Թարմ չեմ։ Ապա քնած էիր ասում եմ։ Չկա դե ճիշտ ապես քնած չի։ Ապա ասում եմ քնած էիր։ Երբ եմ քնի, արա։ Նոր։ Վատեսը նոր ժամ։ Բերեմ օպերատորին ցույց տա նկարածը, որ դու քնած էիր։ Նախ ձեռը տանի, խես ինձ բան է անում։ Թող բերի ապացույց, ես չեմ քնի։ Ապացուցի։ Օպերատոր արի։ Դու պրիզնատ ես գալի, որ այս գրազը որ կրվել ես։ ապացույց հարց չկա, բայց այդպես բան չկա, ես չէի գլուխս։ Օպերատոր բեր ցույց տու։ Ինքը չէր հավատում, որ քնած է, բայց օպերատորը ֆիքսել է։ Հիմա նայենք։ Ճիշտ է։ Ինչ ուր եմ քնած, դե քնած չեմ, գլուխս դրած է։ Գնա քնած ես։ Տես։ Ոչ մի ռեակցիա։ Պրոստը քնած ես։ Պրիզնատ արի։ Դա ինչ խնդում եմ դաժե ախպեր, դա Ինչ ապացույց։ կապ ունի ախպերս։ Որ դու քնած։ Քնած էի։ Քնած էիր։ Ոչ թե քնած եմ, դու Քնած էի, դու քնից մեջ Դրանից պրոստը դրանից խնդացի։ առաջ զուտ time lapse-ով կերևա հաստատ որ Դու նստած քնած բան էի։ էինք անում, Դու հագստս գիտես ինչքան ժամանակ է դու տենց պրոստը պարկած էիր։ Աչքերդ փակ։ Հա։ Չկա տես, ես չեմ։ Հեսա Ես վիդեո ապացուցի որ ֆիքսացիան է, դու վիդեո քնած ֆիքսացիան էիր։ է կա։ Օպերատորն էլ ստե վառ օրի, ասում եմ վառ օրինակ։ Վառ վկա, Ես անկեղծ ասեմ, ասա։ ես այժմ քնած չեմ։ Անկեղծ ասեմ, նստեմ ավտոն, էլի։ Փորի։ Ախպեր, ես չեմ ընդունում որ ես քնած եմ։ Ես էլ ասում եմ պետք է ընդունես, որովհետև Ախպեր ես մարդ ունեմ։ լավ, допустим, даже օքեյ, լավ, եթե քնած է եղած, լինեմ, այդ մի վայրկյան ինչ ա փոխել։ Լիքը բան։ Այ քեզի բան։ Ինչ։ Բա տենց էլ էր, ես էլ մի վայրկյան կքնեի, էլի։ Հա, ուզում ես ես այդ մի Քնել ես, վայրկյան կրվել ես, վсё, պրիզնատ արի ախպեր։ Պարտությունը։ Չէ, ապա։ Ես այն որ մենք տենց ենք պայմանավորվել, ով թեկուզ մի վայրկյան էլ քնի, ուղակի պարտվում է։ Իսկ դու պարտվել ես, բրատս։ Արի ընդունի։ Հա, օքեյ, ապա լավ, օքեյ։ Քարտը տուր։ Եթե լուրջ եմ ասում, ժողովուրդ, եթե մի վայրկյանվա համար պիտի Մի վայրկյան ինչ կապ ուներ, ասենք հետ ժամանակ չհանեի, մի ժամ հետո էի հանելու։ Ինչ տարբերություն։ Մեկը քնել էի, բայց ես նստած էի սենց։ Մինիմում 10 րոպե դու Երկուսով քնած դուք ես։ իմ վրա շառ եք, է անում։ 10 րոպե դու քնած ես ելել։ Ինչ։ 10 րոպե դու Երթվում քնած ինչ ես։ 10 րոպե արա։ 10 րոպե time lapse-ով կերևա։ Քնած ես Արագ ելել, ասացա, բրատս։ բայց կերևա 10 րոպե դու մինիմում քնած ես ելել։ Վերջին անգամ որ հիշում ես, Պրիզնատ ես ժամը գալի։ նայիր 40 անց 30։ Չարես ինչ, մի վայրկյան եթե հաշվում եք, այ Վсё, ժողովուրդ, գրազը հաղթեցի ես։ մի վայրկյան, հա։ Կապ չունի։ Մեծ կապ։ Ես մի վայրկյան չեմ քնել։ Ապե, в общем, ես եմ լուրջ եմ ասում։ Քշի ապե կրել ես, քշի տուն ներվեր չի։ Ան, օպ։ Ժամը քանիսին վերջացրինք։ Լույսը վառի, դեմ կպենան մարդիկ, հա։ Ժամը քանիսին վերջացրինք մեր գրա։ 6:43։ Այդ ֆիքս է ժամը։ Նայեք ժողովուրդ ջան, սենց են անում էլի։ Քշի մի հատ սիրուն տեղ գոնե հաջող անենք մարդանց։ Շիշ մարդ արա, լուրջ եմ ասում։ Մի վերկենի եմ ես ժողովուրդ ջան, բան ես, քնած եմ եղել։ Դաժե աչքերից չի եմ որ քնած Արա եմ։ 10 րոպե։ Մի վայրկյան։ Արա ուզում եմ մի ժամ հետո հանեի։ Ինչ կապ ունի միտքը։ Քնել ես, վсё։ Հա դե մի եթե մի ախպեր ոչ լուրջ եմ ասում, ապ քշի հա։ Նա երբ մի հատ է մունաթ է գալի։ Ապե մունաթ չեմ գալի, հորս հա պրոստը շուտ համաձայնում եմ խի, որովհետև հորս արա բեսամ թողնել եմ ժողովուրդ։ Որովհետև բեսան քունը տանում է ու քնել էիր։ Լավ է արա ախպեր։ Ահա, դե վсё, էլ մի ասա քունս չէր տանում, չէի քնել կամ չգիտեմ։ Դե ինչ ժողովուրդ ջան, ժամը 7-ն է, ընդամենը 1 վայրկյան, ով ես անկեղծ չգիտեմ, եմ որ չեմ ընդունում որ քնած եմ եղել, որովհետև ես շատ օյաղ եմ եղել, դաժե եթե քնած եմ եղել, 100% իմ ուղեղը աշխատել է, որովհետև ես զգացել եմ որ դու սենց բան ես անում, անկեղծ եմ ասում։ Թե հիմա դա ճիշտ եղավ որ ես պարտվեցի թե չէ, բայց դե իմ ընկերոջն եմ պարտվել։ Ինչ ասեմ, ախպեր։ Այն մյուս կամերայի մեջ կերևա թե ինչքան ժամանակ ես դու քնած եղել։ Եթե դու մտածում ես մեկ վայրկյան է, այդ կամերայի նկարածը կտենաս, որ արդեն դու երկար ժամանակ պրոստը քնած ես եղել։ Դրա համար հիմա դողցնում ես։ Վրես ջուր ես արա, դողցնում եմ, սաղ թաց է։ Քնած էիր, քնից հետո արթնացել, դրա համար հիմա դողացնում ես, ասում իմանաս, դրանից է։ Ժողովուրդ ջան, մի խոսքով, չմոռանաք դնեք ձեր լայքերը, բաժնորդագրվեք իմ ալիքին, Անգրի Հակի ալիքին կլինի ապիսանիայում, նաև չմոռանաք դնեք ձեր լայքը, որովհետև մենք առավոտվանից, երեկ առավոտվանից մինչև այսօր առավոտ արդեն տանջվել ենք ձեր համար լավ վիդեո ստանալու համար, այո, հեսա քիչ-քիչ կբացվի, ժամը 7-ն արդեն։ Մի խոսքով, մեկ վայրկյանվա պատճառով կրվենք։ Յանում թե մեկ, ես չեմ հավատում շնան։ Էլ մի սկսի։ Ես ձեր ասածներին չեմ հավատում։ Կրել եմ։ Երկուսով վրես եք։ Կրել եմ։ Գնացինք։ Давайте։ Пока-пока բոլորին։